Աշխարհում արձանագրված գնաճի համեմատությամբ Հայաստանը դեռ մի բան է լավ վիճակում է։ Վարչապետ Փաշինյանի հավաստիացումն է։ Ըստ Փաշինյանի, իրենց ձեռնարկած միջոցների շնորհիվ մի շարք անհրաժեշտ ապրանքներ Հայաստանում չեն բարձրանում, ըստ էության չեն էլ բարձրանա։ Ավելին, որոշ ապրանքատեսակներ էժանացել են ըստ Փաշինյանի, վարչապետը հույս ունի, որ առաջիկայում այլ ապրանքների էժանացում էլ կլինի։ Փաշինյանն անդրադարձել է նաև այն խոսակցություններին, թե միայն իր անվտանգությունն ապահովող ոստիկանների աշխատավարձն է բարձրանում։ Իրավապահ դատական համակարգում աշխատավարձել բարձրացնում ենք առաջին հերթին հանուն շարքային քաղաքացու, որտեղ իրավապահները հենց այս մարդկանց ճակատագրի և իրավունքների հետ են առնչություն ունենում, և հետո այդ համակարգերի աշխատանքի որակից է կախված նաև երկրի տնտեսության, ընդհանրապես իրավունքի, օրենքի և օրինականության վիճակը։ Ամեն դեպքում, սիրելի հայրենակիցներ, պիտի իմանաք աներբա, որ ինչպես նախկինում, այսօր առավել ևս ձեր բոլոր ցավերը մեր սրտում են, ձեր բոլոր կարիքները մեր մտքում են, ձեր բոլոր երազանքները մեր հոգում են։